Երեք աղբեր ծառան են ինձ համասուն, նույն գումարտակում։ Մեկ տնից միաժամանակ 3 զինվոր ունեցող 5 ընտանիք կա հիմա Հայաստանում, նրանք բոլորն էլ այսօր հյուրընկալվել են ազգային ժողովում։ Խորհրդարանականներն անակնկալ են մատուցել բանակում 3 տղա ունեցող ծնողներին, նրանց դրամական պարգևներ եւ շնորհակալագրեր են հանձնել։ Գուցե երբ տնից մեկ զին ծառայող է փափուկ պահած գերդաստանի միակ տղան, հարազատներն ավելի շատ են մտածում զորամաս կամ դիրքեր, կոնֆետ եւ երեխաների սիրած ուտելիքներն ուղարկելու փող հասցնելու մասին։ Իրենց զավակներից երբեք նման խնդրանքներ չեն լսել, անկեղծանում են հպարտ մայրիկները։ Երկու անգամ եմ այցելել, գոհ եմ, չի եղա տենց պավոր անթաց։ Մեկ ամիս ձրի ինտերնետ, հեռախոս եւ արբանյակային մի քանի տասնյակ հեռուստաալիք օգտագործելու տոնական նվեր Յուքոմից։ Բանակի օրվա կապակցությամբ ընկերությունը տղամարդկանց հրավիրում է շահավետ ակցիայի։ Ըստ արկայի բանակային ծառայություն անցած արական սեռի ներկայացուցիչները հունվարի 28-ին կարող են այցելել Յուքոմի ցանկացած գրասենյակ, ցույց տալ զինվորական գրքույկը եւ բաժանորդագրվել ընկերության 3-1-ում դասական սակագնային փաթեթին։ Ակցիայի շրջանակում էլ ծառայություններն առաջին ամսում կմատուցվեն անվճար։ Թերևս առաջին տարին է, որ տնտեսությունը տարբեր ակցիաներով այսքան ակտիվ արձագանքում է բանակի օրվան։ Զինված ուժերի 20-ամյակի կապակցությամբ սպառողներին տոնական փաթեթ են առաջարկում անգամ որոշ խանութներ։ Սուպերմարկետների ստարցանցն օրինակ այսօրվանից վաճարքի է հանում բանակում անվանումով հոբելյանական տորտ։ Քաղցրավենիքը հնարավոր կլինի գնել մինչև հունվարի 30-ը։ Ընկերությունը նախկին եւ ապագա զինծառայողների համար հատուկ գին է սահմանել տղամարդկանց օծանելիքի եւ դեմքի խնամքի մի հավաքածուի համար։ Սպառողների ավելի մեծ աթիվ ընտանիքներ հունվարի 28-ի կապակցությամբ մինչև փետրվարի 1-ը կկարողանան լավագույն գնով ձեռք բերել ստարի պիտակավորմամբ 28 ապրանքատեսակ։ Արդեն հայտնի է, ինչ գնով եւ ինչ պայմաններով հնարավոր կլինի Հայաստանում բելառուսական գյուղ տեխնիկա ձեռք բերել։ Ուղիղ վաճառքից բացի հողագործին նաեւ լիզինգի հնարավորություն է տրվելու։ Այսինքն այգեգործը կամ արտատերը կարող է տրակտորն օգտագործելու հետ մեկտեղ մի քանի տարվա ընթացքում փակել դրա գումարը։ Կոնկրետ տրակտորի դեպքում տարեկան 4-5% տոկոսադրույքով այդ ժամկետը կլինի 6, իսկ կոմբայների դեպքում 8 տարի։ Եվս 10 օր եւ վերջնականապես կհստակեցվեն բոլոր հարցերը, թե որ կառույց պետք է այցելի գյուղը, ում դիմի կամ ինչ արժե մեկ միավոր ագրոտեխնիկան։ Ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանի հրավերով բելառուսական հայտնի Պրոմ Ագրոլիզինգ ընկերության հայաստանյան գործընկերն ամենայն հավանականությամբ կդառնա գյուղնախարության Հայագրոսերվիսը կամ մեկ այլ կառույց։ Համատեղ ձեռնարկության ստեղծման մասին համաձայնագիրը ստորագրված է։ Երկիրը մաշված գյուղտեխնիկան զանգվածաբար եւ համատաբար մատչելի պայմաններով թարմացնելու հնարավորություն է ստացել։ Նրանք ուրեմն շահագրգռված են, որ Հայաստանում բացեն ներկայացություն եւ համատեղ ձեռնարկություն եւ սկսենք աշխատել մեծականակ տրակտորներ, կոմբայններ, գյուղգործիքներ ներգրելու համար։ Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնողների համար Մոսկվան վատ լուր ունի։ Պուտինը մտադիր է Դաշնությունում օրենք խախտող օտարերկրացիներին առնվազն 10 տարով զրկել երկիր մուտ գործելու իրավունքից։ Բացի այդ, վարչապետ եւ արդեն նաեւ նախագահի թեկնածու Վլադիմիր Պուտինը ծրագրել է էականորեն խստացնել միգրացիոն քաղաքականությունը։ Նա հայտարել է, որ երկվորները չպետք է էթնիկ խմբերով առանձնացված ապրեն ռուսաստանյան հասարակությունից։ Պուտինին դուր չի գալիս նաեւ փաստը, որ ռուս գործատունները նախապատվությունը տալիս են ԱՊՀ պետություններից գրաված աշխատուժին։ Դաշնությունում ժամանակավոր փող վաստակող մարդկանց համար ապօրինի կացարաններ ու աշխատանքի կեղծ թույլտվություններ են ապահովում։ Ավելի վաղ լուրեր էին տարածվել, թե պաշտոնական Մոսկվան մտադիր է ներգաղթյալներից էլ ռուսաց լեզվի ռուս գրականության եւ պատմության քննություն վերցնել, որպեսի երկրում ապրել պատրաստվող նորեկ ընտանիքներն արագ ինտեգրվեն ռուսական միջավայրին։ 2007-2009 թվականներին ընդհանուր ճգնաժամի պայմաններում, երբ ներդրումների մասին խոսք չէր գնում, մենք ներխուժեցինք Ռուսաստանի թանկարժեք մետաղների շուկա։ Ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, մի քիչ էլ հաշվարկ բիզնեսում ռիսկի գնալուց, ինչ որ նոր բան փորձելուց առաջ, սա այն համարում իրենց հաջողության բանաձևը Ռուսաստանի գործարար աշխարհում ճանաչում գտած հայ ձեռներեսների մեծ մասը։ Դաշնությունում շուկան մեծ է, սպառողները շատ, եւ եթե ներդրումների ֆինանսավորման հարցը խնդիր չէ, համեմատաբար արագ է ստացվում փոքր արտադրությունից մեծ ֆաբրիկաների վերաճելու փուլը։ Այդ գործընթացն օրինակ ընդամենը 1 տասնյակ է տևել ավակյաների բիզնեսի դեպքում։ Վլադիմիրի նահանգի Կոլչուգինո քաղաքի սեփական Ադամանդ գործարանում այժմ զբաղված են ամիսը 125 կիլոմետր երկարությամբ ոսկե շղթաների արտադրությամբ։
Ռուսաստանում, սակայն, բիզնեսը որքան հեշտ է առաջ գնում, նույնքան էլ ճկունություն է պահանջում։ Սպարողին արևելյան ճոխության, բայց էժան ապրանք մատակարելու նպատակով ոսկերիչ հայ վարպետներն այստեղ արտադրական ինքնատիպ լուծումներ են գտել։ Վարարանում ձուլվում է ոսկյա արտաքին շերտը, հետո պատրաստվում է մետաղե միջուկը, որը պատվում է այդ շերտով։ Թե ինչպես տեխնոլոգիան կարող է խտան անտիսանա, որ մշակույթի մեջ ինչ-որ մի ոլորտ ավելի զարգանա։ Տաղանդավոր մարդն առանց մեծ փողերի բջջային հեռախոսով էլ կարող է հետաքրքիր սցենարով ֆիլմ նկարել, այն ցուցադրության դնել ոչ թե կինոդահլիճներում, այլ ինտերնետում, ավելին լավագույն գործի համար արժանանալ դրամական պարգևի։ Հեռահաղորդակցության և կինոփառատոնների առաջին համաձուլումը Հայաստանում նախաձեռնած Վիվասել MTS-ն ու Ոսկե ծիրանն ամփոփել են անցած տարվա նոյեմբերին հայտարարված մրցույթը։ Պարզվում է, ոչ ավանդական վեբ ծիրանն աշխարհի տարբեր պետություններից ընդունել է հայազգի ստեղծագործողների բավականին էլ շատ 49 աշխատանք։ Համացանցում գրանցվել է 42,000-ից ավելի դիտում, այնպես որ այսօրվանից մեկնարկում է արդեն երկրորդ փառատոնը։ Առաջինի գլխավոր մրցանակը $1,000 գումար մասնագիտական ժյուրին շնորհել է Դիանա Կուրդումյանի «Աշնանարե» ֆիլմին։ Ֆիլմը այնքան վաղուց եմ նկարել, ֆիլմը 2006 թվականին է նկարել և արդեն կարծես թե ֆիլմի փառատոնային կյանքը հիմնականում սպառվել է։ Այնինչ այսօր տեսա Ուրարտուի թագավորության պատմության վրա գիտական հայացքի համադրումը գեղարվեստական վերաիմաստավորման հետ շատ հետաքրքիր է ու ինքնատիպ։ Սա բիզնես չէ, Կարմիր Բլուրում Բորիս Պյոտրովսկու պեղած գտածոների հիման վրա ուրարտական զարդանաշխերի վերակառուցված եւ համակարգչային գրաֆիկայով արդիականացված տարբերակները Պետերբուրգաբնակ Գալուս Մխիթարյանը մշակել է որպես հոբի։ Գեղարվեստական աշխատանքներն այնքան շատ ու գունային համադրումների շնորհիվ այնքան տպավորիչ են ստացվել, որ նաեւ ցուցահանդես է կազմակերպել։ Որպես սկզբնաղբյուր հեղինակն օգտագործել է թանգարանային նմուշներ, ասում է, արվեստի գործեր ստեղծելով փորձել է գիտական ակունքներից չնահանջել։ Պրոֆեսիոնալ նկարիչ չէ, դրա համար էլ պատմությանն է ավելի շատ տեղ տալիս։ Նկարիչ ընկերներ ունեմ, խորհուրդ էին տալիս, այսպես սխալները սողում էին։ Հաշվի առնելով մեր երկրի աշխարհագրական և բնակլիմայական պայմանները, ցանկանում ենք նաև երկրում զարգացնել էքստրեմալ տուրիզմը։ Էքստրեմալ տուրիզմի սիրահարներին Հայաստան հրավիրելուց առաջ Ադրենալին ասոցիացիայի անդամները որոշել են նախ երկրում զարգացնել էքստրեմալ սպորտաձևերը, մեծացնել սնոուբորդով, ռեյսինգով, պեյնտբոլով, պարկուրով, արտաճանապարհային պայմաններում մեքենաներ վարելու նկատմամբ հետաքրքրված մարդկանց շրջանակը։ Նրանց ում սուր զգացողությունները հաճույք են պատճառում ֆեդերացիան կառաջարկի գույքային, նյութական և կազմակերպչական օժանդակություն։ Շատ խնդիրներում հիմա իրենց էլ են օգնության ձեռք մեկնում, հիմնական գործընկերը Արմեն Տելն է։ Հեռահաղորդակցական ընկերության ղեկավարը պարզվում է էքստրեմալ սպորտի սիրահար և մեծ վարպետ է։ Ոչ ստանդարտ հետաքրքրություն ունեցողներին միանալու, խրախուսելու և աջակցելու համար Էքստրիմի Հայաստանյան ակումբների և խմբերի 50-ից ավելի ներկայացուցիչներին միավորող Ադրենալին ասոցիացիան Իգոր Գլիմկոին ընտրել է կառույցի պատվավոր նախագահ։ Ուրախ եմ այստեղ տեսնել իմ համախոհներին, մարդկանց, ում համար էքստրիմը դարձել է լիարժեք ապրելակերպ։ Հավատում եմ, որ այն նոր հնարավորություններ կբացի Հայաստանի համար։ Հոլոգրամներով և թղթադրամի պաշտպանիչ ժապավեններով իսկականից գրեթե չտարբերվող կեղծ դոլարների չափազանց մեծ խմբականակ է հայտնաբերվել Պորտուգալիայում։ Դրամանենգների հանցավոր խումբը գործել է երկրի հյուսիսում գտնվող Պորտու քաղաքում, դեռևս չբացահայտված պայմաններում տպագրել, բայց չեն հասցրել շրջանառության մեջ դնել մոտ $1,000,000։ Միջազգային լրահոսի տնտեսական սկանդալային մյուս նորությամբ Վատիկանի բանկի ղեկավարը մեղադրվում է կեղծ փողերի լվացման մեջ։ Լուրջ կասկածանքներով այդ նամակը Հռոմի Պապ Բենեդիկտ 16-րդին ուղղել է ԱՄՆ-ում Վատիկանի դեսպանը, ով նաև հայտարել է, թե մի շարք շինությունների համար բանկը նախատեսվածից մեծ գումարներ է պահանջել։ Հունվարի 27-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում արտարժույթի առավաճարկ չի իրականացվել։ Հանգստյան օրերի համար ձևավորված տրադրամի փոխարժեքները հետևյալն են։